Բայց եթե ուզում եք իմ կարծիքն իմանաք, ես անկեղծ ասեմ, Ռուբոյին հանում ենք, որովհետև բնականաբար այդտեղ սուբյեկտիվ ենք։ Ես Լենինականի քաղաքապետ ոչ երբեք կուզեի լիներ Վարդան Ղուկասյանը, ոչ էլ Մարտուն Գրիգորյանը, անկեղծ լինեմ։ Համար երկու թեկնածուներն էլ կարային լինեին անընդունելի, հատկապես Վարդան Ղուկասյանը, բաց ասեմ ձեզ։ Ինչի, որովհետև եկեք անկեղծ լինենք, սա շատ կարևոր բան է իմ համար, էլի ազնիվ ու անկեղծ լինել մարդկանց հետ։ Այո, այսօր Վարդան Ղուկասյանը այդ թեկնածուն է, որը որ պտի լինի քաղաքապետ։ Դա է այսօրվա ռասկլադը։ Ոչ միայն այն, որ ինքն է ամենաշատ ընդդիմադիր ձայներ հավաքած, այլև այստեղ երկրորդ կարևոր բանը կա, երբ որ երկու մյուս թեկնածուները հայտարարել են իրան քվեարկելու մասին։ Այս պահին 3-ը 1-ի դիմաց է, Մարտուն Գրիգորյանը մենակ է մնացել այդ առումով։ Դա փաստ է, որ այդպես պետք է լինի ու նորից եմ ասում, միանշանակ 1000 անգամ լավ է Վարդան Ղուկասյանը, քան Նիկոլական, ցանկացած մեկը, աշխարհի ամենագրագետ Նիկոլական։ Բայց ժողովուրդ ջան, եկեք անկեղծ լինենք։ Վարդան Ղուկասյանի նման քաղաքապետերի պատճառով է, որ այդ ժամանակների, բոլոր ժամանակների իշխանությունները իրանց վարկանիշը գցել են։